Սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, 2031 թվականին մենք Հայաստանը տեսնում ենք հետևյալ ցուցանիշներին եւ արդյունքներին հասած։ Խաղաղության համաձայնագիրը Ադրբեջանի հետ ստորագրված եւ վավերացված, խաղաղության խաչմերուկ նախագիծը, որ իրագործումը սկսել է, իրականացված, հյուսիսային եւ հարավային երկաթուղիները գործարկված, սահմանները հարևանների հետ լիարժեք բացված եւ Հայաստանով անցնում են գազամուղեր, էլեկտրահաղորդման գծեր, նավթամուղեր։ 2025 թվականից սկսած ներգաղթը էլ ավելի մեծ տեմպեր է ստանում։ Հայաստանը բարձր տեխնոլոգիական արդյունաբերական երկիր է, արդեն ունենք, հունիսին կունենանք երկու արհեստական բանականության գործարան եւ 2031 թվականին ռազմարդյունաբերությունը կլինի առաջատար ճյուղերից մեկը տնտեսության եւ վիզաների ազատականացումը Եվրամիության հետ կիրագործվի։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։